Evet, yani Ադրբեջանը ամենօրյա բարբերականությամբ երբեմն օրվա մեջ մի քանի անգամ ապատեղեկատվություն է տարածում, թե հայկական ուժերը կրակ են բացել իրենց ուղղությամբ։ Միջդեռ հակառակն է տեղի ունենում։ Ինչ է կատարում այս պահի դրությամբ և արդյոք կան կուտակումներ սահմանի երկայնքով։ Ես եթե ասեմ, որ կրակոցները վերաբերյալ և Հայաստանի և Ադրբեջանի պաշտոնական կառույցների հայտարարությունների մեջ, ասենք, լինի ապատեղեկատվություն այնքան, որքան, որ նա կարող կրակոց չլինի ընդհանրապես, բայց հայտարարություն լինի։ Ասենք, այդ կրակոցներով է ֆիքսում։ Եվրոմիացյան դիտորդները Հայաստանում գտնվող անգամ կրակոցները ֆիքսելուց հետո էին կանգնում, չէ՞, նման միջադեպ եղա։ Հիմա խնդիրը ինչի՞ կրակոց եղել է, թե՞ չէ, որտեղ կրակոցը մեծ հաշվով մարտական որոշի խնդիր չի լուծում։ Ու կարող է չլինի, բայց կարող է հայտարարություն ունես, հայտարարությունը տեղեկատվական ֆոն է ստեղծում։ Եթե այո, այո։ Ու բնականաբար Ադրբեջանը ուժի և ուժի կիրառման սպառնալիք է օգտագործում։ Ահա չեմ ասում, որ եթե իրենք գտան կամ իրենց անդրօվկիանոսյան կուրատորները գտան, որ տարածքի շրջանում կարելի է լայնացավալ լուրջ գործողություններ սկսել, իրենք դրա համար բավականին քարոշական առումով հողն են նախապատրաստած։ Եթե ասեմ, նման հող նախապատրաստվեց անցյալ տարի սեպտեմբեր 13-14-ից առաջ, մոտ երկու շաբաթ Ադրբեջանը պարբերաբար ուր մի քանի անգամ նման տեղեկատվություններ տարածում, որից հետո ինքը ասաց, ես ստիպված կանխարգելիչ քայլերի դիմեցի։ Հիմա որ ուղղությամբ կարծում եք լինի, Արցախի թե Հայաստանի սահմանների։ Եթե Արցախի նկատմամբ լինի, ուղղակիորեն դա թիրախալում է ռուս խաղապահներին։ Իսկ ռուս խաղապահները, ես կարծում, իրենց գործառույթի հիմնական որն է, հրադադարի ռեժիմի պահպանում։ Ոչ միջանցքի բացելը, փակելը, որը որ իրենց փորձում են մեղադրել, թե իրենց գործառույթին, նման բան չկա։ Հրադադարի ռեժիմ, այսինքն երկու կողմից որ կրակոց չունի, առավելագույն իրենց ներկայությունը որոշակի կանխարգելիչ զսպվածության ֆոն է ստեղծում։ Եթե Ադրբեջանը այնուամենայնիվ ռազմական գործողություն է սկսի, ապա ռուս խաղապահները մարտ են ընդունելու։ Այ իրենց գործառույթը հիմա դա է, հրադադարի ռեժիմի առավելագույն խախտումները կանխարգելել։ Առաջին իրենք չեն կարող ցանկ կիրառել։ Իդեպ, երբ հայկական կողմը տարբեր այդպես բանն է, գիտելիքների զուրկ, քաղաքական գործիչներ, պետական գործիչներ, եւ այստեղ Արցախից ասում են, ինչու ռուսները զենք չեն կերել, որովհետեւ նրանք կիրառելու իրավունք չունեն։ Նրանք կիրառեն այն ժամանակ, երբ իրենք պետք է դիմեն ինքնապաշտպանություն, երբ իրենց վրա լինի հարձակ։ Հիմա եթե Ադրբեջանը փորձեց Արցախում ինչու գործողություններ անել, բնականաբար մարտի մեջ մտնելու են ռուս խաղապահները, եթե լինի լայնածավալ հարձակում Արցախի ինքնապաշտպանական ուժերի նկատմամբ։ Օրինակ Արցախում կան շրջանակներ, որոնք գնում են եւ ռուս խաղապահները այդ անցակետի դեմ փակում են, պահանջում են նրանցից հստակ գործողություններ։ Խոսքը Տիգրան Պետրոսյանի մասին է, Արթուր Օսիպյանի մասին է, եւ Արցախում տեսակետ կա, օրինակ, որ նույն Տիգրան Պետրոսյանը Արայիկ Հարությունյանի տեսակետներն է բարձրաձայնում։ Իրականում Արցախում այս պահին ինչ է կատարում ձեր։ Եթե ձեր գնահատական իրականությունը, ապա տխուր է Արայիկ Հարությունյանի վիճակը, որ Տիգրան Պետրոսյանով տեսակետ է բարձրաձայնում եւ ինչ-որ շրջանակ։ Շրջանակ չկա, հստական մի քանի անձ, որոնցից մեկին Արայիկ Հարությունյանը պաշտոնատվել պետ իրենքից ակաճկնաժամային խորհուրդ, խուճուճ բառ, հա, մի քիչ շատախոս, ասենք, արագարակ խոսող երկու անձ է ճարել, ասում են, որոնք հայտնի են այնտեղ իրենց թերամիջոցների նկատմամբ մեծ հակումներով, հա, մեկը հեղափոխական կուսակցության ղեկավար, մյուսը հակաճգնաժամ, իրենք շրջանակ չէ, մի քանի անհատ է։ Հա, Արայիկ Հարությունյանը ինչ, ասենք, այդ մարդկանց ուղարկումա, որ մուտք ու երկը փակեն, ենթադրենք ռուս խաղապաների շտաբից տեխնիկայի դուրս ու մուտքի, երբ որ այդ զինծառայողները գնում են, ասենք, օրինակ, հերթափոխի, ոչ փակում են, որ ինչ անեն։ Իսկ ինքը սպասում էր, որ այդ նույն բանը Արթուր Օսիպյան, հա, իրան դած ձերքետել գովազդում։ Այդ անձը մեքենայով գնացել է, մուտքը փակել է։ Ասենք, որ ի՞նչ։ Իսկ ի՞նչ, դրանով ի՞նչ, ասենք, ասում է, դուք պարտավորված եք բացել, ինքը գլուխը պատոնա տալիս, նման պարտավորություն ռուս խաղապահը չունի։ Իսկ ադրբեջանցիների հետ մի մասնակից դարձրեք արցախցիների ցեղասպանությանը։ Ստեն ասի, ադա փխք, այ խեղկատակ, այ դեգեներատ։ Դասս դեգեներատների ընդդեմ ստեղել բերեցին իշխանության, որ հիմա այս կորուսների առաջ են կանգնած։ Ես կարծում եմ, որ արցախցիները այդ տղայի ականջները ավելովա կանայք ձգեին այդտեղ տեղում։
Մյուս անգամ նա խորթ են տալիս օրդորում, առանց որ ինձ Արցախում շատ են լսում։ Նման փորձ արվի կանայք։ Ականջները ձգեն, փայտով ենք այնքան ծեծեն, որ ամիսներով վերենգին շոր միտեղ ու գնա հացի հերթերի կանգնի, ինչպես մյուսների դեպ։ Դրան ոչ միտեղ չեն տեսել։ Այդ հերթերի մեջ սովորական շարքային քաղաքացիներ ման, որ գնա հերթ կանգնի։ Այսինքն արտոնություններից է օգտվում, կերակրատաշտից։ Դու այդ կարգի կերակրատաշտի մոտ մարդկանցը համապատասխան գնահատական պիտերվի քաղաքացիների կողմից։ Այն կանանց, որոնք ամուսիններ են կորցրել, զավակներ են կորցրել, եղբայր են կորցրել, հայր են կորցրել, այդ կանայք հարցերը պիտի լուծեն։ Այսօր ես ձեզ ասեմ, Արցախում իրականում փաստացի բարոյական տեսանկյունից իրավունք ունի որոշումների վրա էապես ազդել այդ կանայք։ Տղամարդիկ չէ, տղամարդիկ թող գնան սահմանը պահեն։ Կանայք, որոնք կորուստ են, որոնք գերեզմաներ ունեն, որոնք սրբատեղիներ ունեն, այ իրանք այդ կարգի անձանց, որ փորձեցին գնալ մի անգամ Իվանյան, մի անգամ մեկ ուրիշ տեղ, գնան ակաժները ձգել։ Եթե իսկապես իրան լավ չպահի, շալվարն էլ հանեն ու թարս հագցնեն։ Այդպես։ Այսօր դրա ժամանակն է, ոչ թե դրան գնում են հակառուսական ինչ-որ ակցիաներ։ Հոանասուն չի, ինքու իր նմանները, ով պաշտպանում է իրան։ Այսօր Ադրբեջանը ասում է, այլ ընտրանք հետևյալն է, կամ դուրս ես գալիս այս տարածքից, բայց ինֆիլտրացիոն ճամբարով մի քանի հազար հոգու ձերբակալելու։ Այդ մի քանի հարյուր չի, մի քանի հազարը։ Երկրորդ, կամ էլ դառնում ես Ադրբեջանի քաղաքացի։ Հիմա այս մարդիկ ինչ են ուզում, ժամ առաջ որ ռուս խաղապահ դուրս գա այդտեղից, այսինքն որ ադրբեջանական զորքը ժամ առաջ Ստեփանակերտ մտնի, բայց թուրքի շահերը սպասարկում հոպոզով փոչով չի լինում, այդ մարդու արարքներով չէ լինում։ Դա համար ես հորդորում եմ իմ քույրերին, այդ կարգի ակցիաները իրանք դի կանխարգել են տեղում, իսկ իրենք գիտեն, որտեղ սրանք եթերում են փքված հնդու հավի նման ելույթներ են ունենում, տեղում գնան հարցերը լուծեն ու թեման դրանով կփակել, ոչ մի երիտասարդ, որ իբր քաղաքականությամբ զբաղվում, նման քայլեր չի անում։ Էլ չեմ ասում Տիգրան Պետրոսյան, ով են սրանք եղել, այս կյանքում ինչ են տվել, ինչ են արել այս երկրի համար, որտեղ են կյանք տվել, են երկործել, արուն թափել, ի՞նչ, ովքեր են սրանք, որ հիմա փաստորեն նույնն էլ Հայաստանում է։ Այս կարգի վիժվածքները փաստորեն իրանց իրավունքատրված որոշումների կայացման վրա էական ազդեցություն ունեն։ Այսօր իսկապես ժողովրդի ձեռքը դվերեցին իշխանությունը, առաջնորդին այդ կանեք, որոնց ամուսինները կռիվ են տվել, երկիր են պահել, արյուն են թափել, որոնց կանայք շաբաթներով, ամիսներով աղոթել են, ասում որ իրանց տղամարդիկ հետ վերադառնան, այսօր այդ կանանց իշխանությունը վերցնելու ժամանակն է։ Ինչ Արայիկ Հարությունյանի, հա ինքը պիտի մնա իր ստատուսը որպես նախագահ կամ բան պետնախարար, բլոկադայից է խոսում, սովից է խոսում, վզի ու մեջքի հաստությունը նույնն է։ Էլ ուրիշ մարդ չկար Արայիկ Հարությունյան ընտրեր։ Հա։ Մեծ Արայիկ Հարությունյանի հրաժարականի մասին լուրերն էլ շրջանառվում, բայց ասում են դեռ նա այդ որոշմանը չի հանգել կամ իրեն հորդորել են դեռ հրաժարական չտա։ Ես դեմ եմ ցանկացած հրաժարականին, որտեվ այնուամենայնիվ անկախ դրանից Արայիկ Հարությունյանը ինչքան էլ լավուված կատարում, ինքը պետությունն է ներկայացնում, անտրված նախագահ։ Հիմա սխալ է, ճիշտ է, սխալ է, հա։ Բայց ինքն է այսօր եւ այլ ողակի ընտրություններ այս վիճակում իհարկե հիմարություն է։ Արայիկ Հարությունյանը դիմնա, բայց նույն ժողովուրդ, նույն այդ կանայք կարող են պարտադրել Արայիկ Հարությունյանը անեն քայլեր, որը բխում է այսօր Արցախի, Արցախում ապրողների շահերից։ Սա է կարծում։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցեր մասին, որ Ադրբեջան Հայաստան նկատում, այո, սեպտեմբեր 13-14-ին տեղի ունեցավ, չէ՞։ Եվ ինձ համար օրինակ շատ զարմանալի է, որ մակամտանգության խորհրդում քննվում է սեպտեմբեր 13-ին Ադրբեջանի կողմից իրականացած գործողությունները, չէ՞։ Օգոստոսի 16-ին էլ պետք է քննարկվեր, մեկ էլ քննարկվում է, բարձմա ոչ այդ թեման։ Հայաստանը մակում մեր ներկայացուցիչը այդ դիմը պետք է քննարկեր։ Ինչ Լաչինի հումանիտար ճգնաժամ, շրջափակում, բայց որիցը մեկի մտքով չի անցնում, ես մի հարցով դիմել են, ուրիշ հարց են քննարկում։ Բայց ՄԱԿ-ի նախագահող երկիրը, Միացյալ Նահանգների իրան ներկայացուցիչը ասում է, չի արդյոք քննարկում։ Սեպտեմբեր 13-ի հարցը պետք է քննարկվի։ Ինչու ջրվեց այդ հարցը։ Այսինքն դուք նկատում եք այդ հարցը ներկայացվել է ՄԱԿ-ին։ Այո, այո, համար կա, մուտք առած կա եւ պետք է քննարկվի օգոստոսի 16-ին այդ հարցը պետք է քննարկվի։ Ինչ շրջափակում։ Օգոստոս 11-ին Արադ Միրզյանը դիմել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին հումանիտար ճգնաժամի հետ կապված, շրջափակման հետ կապված Բերձորի Միջանցկի եւ կետերով նշել այդ բաղականի ընդհարցակ դիմումը։ Այդ դիմումը չի նայվել, այդ դիմումը օրակարգ չի մտել։ Օրակարգը մտել անցյալ տարի սեպտեմբեր 13-ին Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ
իրականացած գործողությունները, բայց մեկ էլ բարձման լրիվ այլ հարցակ քննարկում ես, ոնց է լինում, հետաքրքիր է, ես ոնց են պայմանավորվում, չեք զգում, որ ամեն ինչ պայմանավորվածության բան է, համատեքստում է, իսկ պայմանավորվածություն մի նպատակ ունի, օրինակ կա ՄԱԿ-ի միջազգային դատարան, այս տարի փետրվար հուլիս ամիսներին երկու բանաձև ընդունել, դա լուրջ կառույց է, որով Ադրբեջանի պարտադրում է միջանցքը բացելու, հիմա այդ պայմանը չի կատարվել, եւ հիմա մի անվորնաշար հայտարարությունը չէ, ՄԱԿ-ի բանաձև ընդունվեց անտանցիան խորհրդումը, ոչ մի բանաձև չընդունվեց, չէ, իսկ գիտեք դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ Արցախում ապրողներին ասում են, հույսները այլևս ոչ մեկի վրա չեք դնելու, ոնց որ Փաշինյան Նիկոլը եզրահանգեց այդ ՄԱԿ-ի անտանցիան խորհրդի նիստի քննարկման տարբեր երկրների ներկայացուցիչների ելույթներից մի քանի կետանոց մտքեր արտահայտեց, որի մեջ հետևյալն էր. Բաքու Ստեփանակերտ ու բանակցություն, այսինքն Աղդամի ճանապարհը բացել, այսինքն հանձնվում եք Ադրբեջանի, սա է այդ ՄԱԿ անտանցիան խորհրդի նիստի քննարկման իմաստ հետևյալն է, որ Արցախում ապրողներին ասում են, որից է ձևով չի լուծվելու հարցը, միջանցքը չի բացվելու, դուք Ադրբեջանի մաս եք եւ միակ կյանքի ճանապարհը Աղդամն է, սա է այս ամբողջ թատրոնի իմաստը, սա է։ Այսինքն առաջկայում պետք է ականատես լինենք, պան Հապետյան, որ Աղդամով պետք է արցախցիներին հումանիտար օգնություն հասնի եւ ընդհանրապես արդեն Ադրբեջանի ինտեգրման քաղաքականություն պետք է գնա, ինչ պետք է լինի, որտեւ Բերդորի միջանցքով բեռները չեն մտնում եւ կարծեք թե այդ բեռները տպավորություն է, որ պետք է հենց Աղդամի ճանապարհով մտնի, ինչ է լինի արցախցիների, Արցախում ապրողների որոշումն է։ Հիմա պատկերացեք, այսպես մի քիչ պատկերավոր որ ասեմ, թշնամին շրջափակել է ամրոցը, ասում եմ դռները բացում ես, գիտեմ որ քաղցը, գիտեմ այդ քաղցի հետ կապված ես ասում եմ, գույները խտացված է, վիճակը ուրճացված է, հաստատ եմ ասում, այդ ոնց եղավ, այդ երկու ամիս պարզումա Արցախում չդիմացան, հա, երկու ամիս, հուլիս 15-ից հիմա երկու ամիս մի փոքր անցել է, չէ, այդ ոնց եղավ, ես չեմ հավատում դրան, շատ սրա մեջ բավականին արհեստական էլեմենտներ կա, ջուր չկա, պոմպակայանները խիչի աշխատում, այսինքն հարցեր կա, որ ես հիմա եթերով չեմ ուզում ասել, հա, բայց մենք էլ մեր տեղեկության աղբյուրներ ունենք, կնդվորում բաց աղբյուրներ, ընկերներ ունենք, ծանոթներ, բարեկամներ ունենք Արցախում, կապվում ենք, հարցնում ենք, մարդիկ իշխանության կողմից է սխալը եկել, իշխանությունը արհեստականորեն ուրճացնում է այս վիճակը, որ այլևս հնար չկա, մի քանի օրվա ուտելու հացը, վերջին Սարայք Հարությունյանը Արցախի պետական հեռուստատեսության տված հարցազրույցում մի 6-7 անգամ ցեղասպանություն բառը ասեց, տեղին չէր, առանց է 10-րդ ժպտում էր, հասկանում եք, ադեկվատ չի այն բարը, որը որ դու ապրում ես, այդ բարի բնութագրականը, եւ դեմքի ժպիտ առաջանում, որտեւ կեղծիք է, սուտ ասում, ու ոչ միայն ինքը, եւ հիմա դրա համար արցախցիներին ասում են, որ այլ ընտրանք չկա, ժամ առաջ դու բացում, որ պահին պաշարված ամրոցի դռները նորից եմ ասում, բացեց հաց մտավ ներս, հացի հետ վախթուշ զորքա մտնելու, որովիցե դրվակ չի եղել, օրինակ այդպես լավագույն օգտագործում էր Չինգիս խանը, այո, պաշարում էր, ինչ-որ կալյա պաշարելով ճնշում գործադրել ամրոցի և պաշտպանների և բնակիչների վրա, աշխանաբար ուղակը սեղմում էր, հետո ստիպած բացում էին, ընդեղ էլ բնականաբար նաև լինում էին մարդիկ, որ ասում էին, նա Չինգիս խանը մեզ խոստացել է, եթե բացենք, ողջ կթողի, խնդիր չենք ուննա, հավասիկ մտնում էր, նախ կռվում էին ներսի ամրոցի երկու մասի բաժանվածները միմյանց, եթե հաղթում էր բացողների կողմնակիցները, դու Չինգիս խանը մտնում էր եւ բնականաբար բոլոր դավաճաններն այդ ինքն էր սպանում։ Այս իրավիճակում պան Հապետյան, նաև Լավրովի պլանը, այսպես ասած, առաջ եկա, որակարգ, որ սկզբից վերագործարկենք Աղդամի ճանապարհը եւ 24 ժամ հետո բացենք Լաչինի միջանցքը։ Միջանց չի ասվում այնտեղ, ճանապարհ ասում, հա, միջանց կայ բանա, անցակետ դիչին միջանց, բայց այդ փաստաթուղթը հրապարակել է Տիգրան Պետրոսյան կոչ, Տիգրան Պետրոսյանը ասաց ինձ համար հիմք չէ, նույնիսկ եթե դա իրականություն է, դա լուրջ փաստաթուղթ է քննարկման, հետո ռուսական կողմը բան աներ, ինքը ասել, որ բանակցային սեղանում, թեև սովորաբար եթե փաստաթուղթը չի քննարկվում, ճիշտ չի դրա մասին բարձրաձայնել, ասենք կարծում եմ ռուսական, եթե ինչ-որ փաստաթուղթ եղել է, որ օրակարգում պիտի քննարկվեր եւ չի քննարկվել, բնականում ռուսական կողմը դրա մասին չի բարձրաձայնել, հիմա ես վերապահումներ ունեմ այդ փաստաթղթի մեջ նշված, հա, նման փաստաթղթ քննարկվել, բայց նշված կետերը, ձևակերպումները եւ այլն, որքանով հավատանք,
մարդկանց, որոնց սուտը իրանց կյանքում ուղեկիցը ամենտեղ, եւ իրանց անձնական եւ պետական պաշտոնական գործերը։ Բայց ամեն դեպքում մտավախություն չկա, եթե Աղդամով ճանապարհ է տրվում, Լաչինով տրվեց եւ ինչ որ մի ժամանակ, առ ժամանակ հետո նորից Լաչինի միջանցքը կարող է եւ փակվել։ Գիտեք, ասենք այսպես, հա, այդ բոլորը իրավունքներից են խոսում, օրինակ նույն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, հումանիտար իրավունքներ եւ այն եւ այլն։ Բայց հետաքրքիր Ռուսաստանի ՄԱԿ-ով Ռուսաստանի ներկայացուցիչ Պոլյանսկի ժամանակալ պաշտոնը, այնտեղ ինքը առաջինը անվտանգությունը դրեց։ Հուսալի անվտանգություն, հետո նոր իրավունքներ, ընդ որում հիմնված միջազգային նորմերի վրա։ Իսկ այդպիսի Արցախի հարցում երկու նորմ կա, չէ՞, տարածքային ամբողջականության եւ ինքնորոշման, ճիշտ է։ Այսինքն թե հիմա ինքը որի վրա է ռուսականը հիմնվում, այսինքն ինքը չի բացառում ինքնորոշման իրավունք, չէ՞։ Բայց առաջնահերթը դա անվտանգությունն է։ ՄԱԿ-ում որից է երկրի ներկայացուցիչ ներառալ նաեւ Եվրամիացիան ներկայացուցիչ եւ այլն չխոսեցին անվտանգության մասին, ձևակերպում չտվեցին, ռուսական կողմը տվեց, որովհետեւ իր համար կարևոր այդ տարածքում ապրող մարդկանց անվտանգությունն է։ Հիմա որպեսզի, ինչպես ասում են ռուս խաղապարներին, ժամ առաջ դուրս դնեն, պետքա Աղդամով կամ ԱԿՆԱ-ով Բեռներ տեղափոխվեն։ Եթե այդ ճանապարհով Բեռներ տեղափոխվեն, մեծ հաշունորց եմ ասում, շրջափակված ամրոցի դռները բացվում, այսօր Հացնբերու վաղզոր կա մտնելու, չի կարող չմտնի։ Հետո ձերբակալու են, ընդ որում հիմնավորումներ տալու, որ պատերազմի ժամանակ այսպես է եղել, այնպես է եղել, մի քանի հազար հոգու։ Հիմա մեծ հաշու Արցախի ապրողներն են, իրենք են որոշելու ինչա լինելու, հա։ Ունեն իրենք այլ տարբերակ, կարծում եմ ունեն։ Իսկ որն է առաջում չեմ բարձրացնի։ Կգա պահ, կասեմ դրա մասին, որնա տարբերակ, իսկ այդպես տարբերակ կա։